Պատկերացրու, ունես մի այսպիսի գործիք, որի միջոցով նետում ես դդմիկները։ Հայերենում այն անվանում են քարանետ, սակայն քանի որ մեր օրինակում մենք նետում ենք ոչ թե քարեր, այլ դդմիկներ, կարող ենք այն անվանել դդմիկանետ։ Ուրեմն, սկզբում դդմիկը գտնվում է դադարի վիճակում, սակայն երբ սխմում ենք այս կոճակը, այն ահա այս շրջանագծի երկայնքով գալիս է այս կետ, եւ այս կետում դդմիկը սկզբնական արագություն ձեռք բերելով նետվում է օդ։ Այսինքն, մինչ թռիչքը դդմիկը կատարում է շրջանագծային շարժում։ Ենթադրենք, դդմիկի կենտրոնից մինչև այս կետը եղած հեռավորությունը, այսինքն այդ շրջանագծի շարավիղը r է։ Նաև հայտնի է, որ դդմիկի անկյունային արագության մոդուլը օմեգա է։ Պատկերացրու, ունես նաև մեկ այլ ավելի մեծ դդմիկանետ։ Ուրեմն սա կոչենք փոքր դդմիկանետ, իսկ սա մեծ։ Շատ լավ։ Հայտնի է, որ այս շրջանագծի շարավիղը 4 անգամ մեծ է առաջինի շարավղից, այսինքն այս հեռավորությունը 4r է։ Նաև գիտենք, որ երկու սարքերն էլ շարժվում են միևնույն անկյունային արագությամբ։ Այսպիսով, այս դդմիկի անկյունային արագության մոդուլը նույնպես օմեգա է։ Խնդրի պահանջը այսպիսին է. նետելիս, որ դդմիկը կունենա ավելի մեծ գծային արագություն։ Եկեք այս դդմիկի գծային արագությունը նշանակենք v փոքրով, իսկ այս մյուսինը v մեծով։ Խնդիրը լուծելու համար կօգտագործենք անկյունային եւ գծային արագությունները կապող մեզ հայտնի մի բանաձև։ Մենք գիտենք, որ գծային արագությունը v-ն հավասար է անկյունային արագության մոդուլի օմեգայի եւ շրջանագծի շարավղի r-ի արտադրյալին։ Այս բանաձևի մասին մենք բազմիցս խոսել ենք նախորդ հոլովակներում։ Հիմա եկեք որոշենք, թե ինչի են հավասար v փոքրը եւ v մեծը։ V փոքրը հավասար կլինի անկյունային արագության մոդուլը, որը օմեգա է, բազմապատկած շրջանագծի շարավղով, որն էլ r է։ Հիմա անցնենք v մեծին։ Այս դեպքում անկյունային արագության մոդուլը կրկին օմեգա է, եւ այն պետք է բազմապատկենք 4r-ով։ Սա հավասար կլինի 4 օմեգա անգամ r։ Օմեգա անգամ r-ը, ինչպես տեսնում ես, v փոքրն է։ Այսինքն կարող եմ գրել, որ v մեծը հավասար է 4v փոքր։ Այս դդմիկը կշարժվի 4 անգամ մեծ գծային արագությամբ։ Ահա եւ վերջ։